Barevner բոլորին եւ ուրախ ժամանց եթերում գդիկ շոունը։ Ուրեմն զգոնիկը ալկաշը պլանքյաշը մերնում են, հանգնում են ստրախ տժող բաժանման կետը ոպշեն, իզգ ապշել երեշտակը պետը գալի ասումով, եթե ամեն մեկը ձեր թուլությունները թարգեք ասում ես գոմիկը գոմիկությունը թարգի, ալկաշը ալկաշությունը, պլանքյաշը ուրելը թարգի, մեզ ձեզի կյանք կշնորեմ կգնեք կշարունակեք էլի, հասրանք ասում են ծավետ տանեմ ոպշեն թամամա, յան ենք տալի, թարգում ենք, ասմ դեմ որ թարգում եք, տրյու գանում սենց մի չոլի մեջ բաց է թողում էլի, առես չոլի մեջ քայլելով գալիս է սրանք առասում են հրաշք էլ ավելի աղբերի, իրոք հրաշք տեղ ունեցավ բան ես եմ էյոն, որը ասմ են մետ սոպեր մարկետի ոպշմ սարկաշը տենում առաղները դրածա, որ ասմ են որ չխմեմ կմերնում, որ ասմ են չտեսել գապրել հեշտակապետի ինչ ասեց, որ խմար կմերնես, աղբեր կյանքը կխլի, առես սմը կլլիս պտի խմեմ, մտնում էի թումը տարաղ առնում, էլ մա դուս պրոպջում բացում է, կպցնում է, պրոշները միկում անում ու մերնում այսի ոպշում, որը մերնում ես պլանքյաշմու գոնիքն են սսկալի, իրարը տարասում են տեսար մեր ալկաշնգերը ոպշում չդիմացավ, խոստումը մերժեց, տս կյանքը տվեց էլի ոպշում, մերով կնեց, տենց խոսելու բանով գալիս են, որը մետում էք պլանի դաշկի են ռաստովում, Պլանչաշ մասում որ այս իշտ թոտոր քոլեր են առագոր չուրըմ կմերն են, ես գոնիք մասում առա աղպետ դու չտեսար մեր ալկաշ աղպետ ինչ էլ ավարա մի առաց ավտան, առասումը ձև չկա, պտի մտ քաշ եմ աղպետ ոպշում, առաս պլանչաշը կզվում է, որ պտի քոլը պոկի գոնիքը մերնում է. Առաս բոբ մարլին մերնում է ոպշում, էլում այս բաժանման կետը բան, կապրել է հեշտակապետը գալ ասում է ոպշում, գնա դրախտ. Արես ի մտնում է դրախտ, ասես, պայծառ արև, անուշ եղան այդ բան, մի քիչ քայլում է, մեկ էլ տենում է բորձուրի վրա պլանա դրած, որը վերցում նայում է հոտակաշում, տենում է յատ պլանա, տենում է, որ պետի կպցնի մեկը մնա ձյատ, թռվրալով գալի, ասմ աղբեր մի արա ասում է, աստված նայում է վերևից, արես ի վերցում է ոպշում, մի եկա տեղեթում է, տենում է տալդա ու գրկա էլի, ասմ է մտնում է ստեկ կպցնեմ, արա մտնում է, որ պետի կպցնի ես ջինելի թգդին գալիս, ասմ աղբեր մի արա, աստված նայում է վերևից, Արես ելում եմ ոպշում էթում եմ քանդաս տուն ալնում, մտնում այս տան մեջ, ուզում եմ վարյել ես ձին, ես թգդին թգդին գալիս է, թմ աղբեր, աստված նայում եմ, մի արա, չի կարելի, արա մի քչել է էթում, ոպշում, նեկլ տենում աստպես գետի բերան, ծարերի տակ, սեղանը կցած, Սասունցի Դավիթը, մեկ է Ստալինի իր արետ նստեց խմում են ու ուրում են, էլի, արա ասմը չջոգի մախբեր արաբա, ստը մետ զիկար արա ասմը, էկ էլ ենձի ասմը ուրելը մեղքա չի կարելի, աստված նայմը բա, Սասունցի Դավիթը սկսումը խնդել, ասմը խիս խնդում, ասմը քուրկի ջալալին ամի երկում ուղ քաշել այլը գուլյատ անում, արա Սերժը մերնում է, ոպշում, Եթում ես դրախ տժող բաժանման կետ ես գապրել հեշտակը պետը գալ ասմը ուշում են ինձ ակցիայա, որ դու ես ընտրում դրախտը թստը դժողտ, ասմը դե մեկիս մեկ դրախտ եմ ուզում, բայց մեկ դժողնը տենամ ինչ էլի, ասմը դե նախպեր, որը մտնում է դժողք տենում որը սաշիկն է նստած, լվիկն է նստած, ոպշում, իրանց թայֆեն այլ ես է նստած, այն է նստած, իշկան տես դեմքեր կան, բա ծահուրում գուլյատանում պծերը դեմները պարում սեղանները կծած, Արա սմարա բասում են արա սիվ ոպշում բան է, այլ ինգեր դրողքն է, բասրանից կայվ տեղել որն է, բան, բասում է լավ տաղեք ասմա, սպասեք ես է հինգ ռոպեից գալիս է, հելում է դուս ասմա լավ էլեմ նատը դրախտը մտնում, մտնում է դրախտելում ամպեր, սնս մարդիկ թրմրում են իրանց համար, բան չկա աղպեր, ծիտիկների ծլվլոց, լավ երաշտություն, բան արա սնստը լոշ արա ստեմանան ինչ անեմ, կայն երդում դրող Հետ այդում դժողքի դուրը բացում տենում կարակները, ես սաշիկի կեսը չկա, ոպշում դեմքի կեսը հալեթապ է, են լվիկ նանդը արդեն սս թոպալ մխկտալով էթում, են մեկ նանդը ես շատ գիտեմ ինչ բանման, արես սատան են գալիս հար ասումա ծավտ տանեմ ասումա չջոգիմ ասումա բանոր մտա լրիվ ուրիշ սիտուացիա էր, ասումա ապե որ դու եկան է մի քարոզ արշավի վաղթ է երեկել, մի քարոզ արշավը պրծել է ընտրություններն էլ էլ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։